Ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետությունում առաջատար բժշկական կենտրոններից մեկի Իզմիլյան բժշկական կենտրոնի առաջատար պրակտոլոգ Ռուբեն Թադևոսյանին։ Բարև ձեզ, պարոն Թադևոսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Թադևոսյան, թերևս անդրադառնանք բաժանմունքին, ինչ ծառայություններ է մատուցում բաժանմունքը եւ Հայաստանի Հանրապետությունում առավել շատ որ հիվանդություններն են պրակտոլոգիական, որոնք առավել տարածված են եւ տարիքային ինչ միտում է նկատվում։ Շնորհակալություն հրավերքի համար։ Տեսեք, բաժանմունքը կոչվում է կոլորեկտալ վիրաբուժության բաժանմունք, կոլոպրոկտոլոգիա, որը մենք բաժանում ենք երկու, այսպես ասած, հատմասի։ Դա հաստ աղու վիրաբուժությունն է եւ երկրորդը շեքի վիրաբուժությունը։ Շեքի հաստ աղու վիրաբուժություն ասելով նկատի ունենք վիրահատություններ, որոնք կատարվում են հաստ աղիքի վրա, դրանք որովայնային աբդոմինալ վիրահատություններն են, հիվանդությունները տարբեր են, իհարկե առաջին հերթին առաջնահերթ դրանք ուռուցքներն են, չավորակ նորագույնացություններն են, որը վերջին տարիներին ունեն տենդենս ոչ միայն շատացման, այլ նաեւ երիտասարդացման։ Հիմնականում ուռուցքներն են, որից հետո կան եւս այլ հիվանդություններ, դրանք կրոնի հիվանդություն, ոչ սպეციფიկ խոցային հիվանդություն, դոլիխոկոլոն, դոլիխոսիգմա։ Իսկ սերային առումով, դոկտոր, գիտեք, սերային առումով առավել շատ ովքեր են ձեր պացիենտները, տղամարդիկ, կանայք։ Երևի 50-50, երևի 50-50 հիմա արդեն, հաշվի առնելով նաեւ թե ինչն են պատճառները, չենք կարող ասել, որոնք են ավելի շատ հավասար հանդիպում, այստեղ ավելի ցավալին երիտասարդացումն է հիվանդությունների, որովհետև եթե մի 15-20 տարի առաջ ունենում էինք երիտասարդ հիվանդ ուռուցքով, զարմանք էինք ապրում, այսօր դա սովորական երիտասարդ է։ Ինչով եք պայմանավորվում, դոկտոր, այդ երիտասարդացումը։ Տեսեք, երիտասարդացման պատճառները շատ տարբեր են, շատ տարբեր են։ Առաջինը կապված երևի ամենօրյա ստրեսի հետ, բոլոր այդ գործոնները, գումարած սնունդը, այն ինչ մենք օգտագործում ենք, եթե նախկինում ավելի առողջ սնունդ էինք օգտագործում, հիմա ավելի շատ այդ քիմիական մոդիֆիկացված, գենային մոդիֆիկացված սնունդ ենք օգտագործում, այդ բոլորը բերում են, նպաստում են այդ պայմանների։ Դոկտոր, կան նորամուծություններ, որոնք բացառապես իրականացվում են մասնավորապես Իզմիլյան բժշկական կենտրոնում։ Այո, տեսեք, երկրորդ հատվածը դա շեքի վիրաբուժությունն է, որ ասեցինք, ավելի մեծ ծավալ է դա ընդգրկում, ավելի հիվանդների գերակշռմասը, հիմնական վիրահատությունները գնում են շեքի հատվածում, դրանք են առաջին տեղում, դա հեմառոյն է, թուտքի վիրահատություններն են, թուտքի հետ կապված, հետանցքային ճակ, խուղակներն են, դա սուր պարապրոկտիտ, պոլիպներ, կանզիլոմաներ, պոչիկ էպիթելային ուղիներ, հիմնական գերակշռը հատվածը կատարվում է վիրահատությունները դրանց հետ կապված, հիվանդությունները շատ են, բոլորն էլ ունեն խնդիր։ Երևակայ այդպիսի մարդ չկա, որ կյանքում երևի գոնե մի անգամ չունենա խնդիր։ Ինչ վերաբերվում է զարգացման հետ, այո, զարգանում ենք, եթե հիմա հետ նայենք 15-20 տարի առաջ ու հիմա մեր կատարած վիրահատությունները, տարբերությունը շատ մեծ է։ Վիրահատության տևողություն, մեկ, հետ վիրահատական շրջանը, եթե 15-20 տարի առաջ հիվանդը պարկում էր 5-6 օր, հիմա հիվանդությունը այդ նույն հիվանդությունների պարագայում 1 օր է պարկում մեր մոտ։ Զարգացումը ինչի հետ է կապված։ Վիրահատական նյութերի, դրանք են թելերը, գործիքները, ցավազարգման մեթոդը վիրահատական, հետ վիրահատական ընթացքում օգտագործվող դեղորայքը, ինչ ոչ ցավազեր կողները, որոնք ավելի էֆեկտիվ են հիմա օգտագործվում։ Իհարկե ունենք նորագույն նաև տեխնիկա, նորագույն գործիքներ, էլեկտրոնային դանակներ, որոնք ոչ միայն կրճատում են վիրահատության ընթացքը, նաև հեշտացնում են վիրաբուժի աշխատանքը, այլ նաև հետ վիրահատ նպաստում են հետ վիրահատական վերքերի արագ լավանալուն։ Բազմաթիվ են արդեն հետ վիրահատական ընթացքում օգտագործվող դեղորայքի քսուկներ, մազեր, տեսականին արդեն շատ մեծ է, բավական որակյալ։
բնականաբար վերականգնողական որոշակի ընթացք է պահանջում այդ վիրահատական շրջանը։ Այդ հետ վիրահատական շրջանի հետ կապված Իզմիլյան բժշկական կենտրոնում ինչպես է իրականացում հետ վիրահատական վերականգնողական շրջանը, կա հստակ բաժամունք, որը որ զբաղվում է դրանով և ինչ զարգացում է ապրում։ Տեսեք, մենք այսպիսի մի բան ենք ասում, ասում ենք վիրահատությունը գործի առաջի կեսն է, երկրորդ կեսը դա հետ վիրահատական ճիշտ ընթացք է։ Իհարկե շատ կարևոր է, շատ կարևոր է, որտեղ ժողովրդի մեջ շատ ընդունված է, կան որոշ պաթոլոգիաներ, որոնք հետ վիրահատական սխալ ընթացքի պարագայում կարող են կրկնվել, այս պետք է ճիշտ հետ վիրահատական ընթացք, վերականգնողական ընթացք տարվի, որպեսզի բուժումը լինի լիարժեք։ Հետ վիրահատական ընթացքը, տեսեք, տարվում է հենց բուժող բժշկի կողմից։ Այսինքն հիվանդը, երբ որ ասում ենք նախկինում 5 օր, հիմա 1 օր է պարկում, այդ 1 օր դուրս գրվելուց հետո դա դեռ մնում է բժշկի հիվանդը։ Կապը չի կտրվում, կա շաբաթը 1-2 անգամ այցելվում է, այդտեղ կարում են վիրակապություններ, դեղորայք, եթե կարիք կա ֆիզիոթերապիա, նորագույն սարքավորումներ կան, որոնք արագացնում են վերքերի լավանալու ընթացքը, ու հիվանդին բացատրվում է համապատասխան, ասենք, ինչ պետք է ուտի, համապատասխան դիետա, լվացումներ, մի խոսքով մինչև լիարժեք կազդուրվելը գտնվում է բուժող բժշկի հսկողության տակ։ Այսինքն առանձին բաժանմունք չկա, որ առանձին բաժանմունք չկա, դա հենց ինքը բժիշկն է անում վիրահատող, որտեղ իր արած գործը հասնում է մինչև վերջ։ Ասում եմ ինչև վերջ, որից հետո արդեն համապատասխան խորհուրդներ, նաև պրոֆիլակտիկա, որպեսզի հետագա խնդիրները չկրկնվեն։ Դոկտոր, իսկ ինչ մեթոդներով եք աշխատում, լազերային կամ չգիտեմ, դուք նշեցիք, որ աշխատում եք ամենանորագույն ժամանակակից սարքավորումներով, այնուամենայնիվ մեր հեռուստադիտողի համար կխնդրեի մի փոքր մանրամասներ։ Տեսեք, ինչ վերաբերվում է մեթոդներին, օգտագործում եմ էլեկտրոկոագուլյատոր, դա էլեկտրական դանակ է, էլեկտրակոագուլյատոր էլեկտրական դանակ է, ցածր հաճախականությամբ աշխատող, իր առավելությունը ինչու՞ն է կայանում, եթե նախկինում սկալպել էինք օգտագործում, այսինքն կտրում էինք ժամանակ էր գնում արտահոսությունը դադարեցնելու, դրվում էին կարեր, ապա այս գործիքի շնորհիվ մենք եւ վիրահատության ընթացքն է կարճանում, արտահոսություն չենք ունենում գրեթե եւ կարերի կարիք չեն լինում, հելով չէ, կար չեն դնում, որը հիմնականում կարն է հանդիսանում իրական ցավի։ Իսկ մաջորիտարյան առումով դոկտոր, Հայաստանի Հանրապետությունում այդ պրակտոլոգիական վիրահատությունները, եթե համեմատենք մեր հարևան երկրների հետ, ինչ մակարդակի է։ Տեսեք, մենք շատ ենք ունենում հարևան երկրներից, մենք շատ ենք վիրահատում, շատ ենք ունենում դրսից, ոչ միայն հարևան երկրներից, տարեստարի մեր աշխարհագրությունը մեծանում է։ Կոնկրետ Իզմիլյան ՊԿ այցելուների։ Այո, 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 շատ ենք ունենում, դա նրան նպաստում է համացանցը, համացանցը գովազդը, համացանցով կոնսուլտացիաներ, տարբեր երկրներից շատ են այցելում, մաչելի միանշանակ մաչելի է, միանշանակ մաչելի է, եւ թե ֆինանսական առումով, թե գիտեք, այսպիսի մի բառ կա, չգիտեմ, շատ են մեր հիվանդները սիրում, ասում են բժիշկ գարանտիա տալիս եք, ինչ-ի՞ ասենք, որ գարանտիա բառ չկա բժշկության մեջ, բայց հետևողական ենք լինում լիարժեք վերացման խնդրի։ Լիարժեք, ասում ենք 99%, լավ, 100 չէ, 99%, արտադիր։ Հիմնականում դիմում են մեր քաղաքացիները հենց արտերկրում ապրող, որտեղ եթե համեմատական են անցկացնում, թե ֆինանսական, թե հետվիրահատական խնամքի հետ, բժշկի հետ մաչելի շփավլի մաչելի է մեր այդ շփումը։ Դոկտոր, նաև ստանդարտ հարց տամ։ Մենք գիտենք, որ սոցիալական ցանցերը այսօր առավել քան ակտիվ են, եւ սոցիալական ցանցերում շատ հաճախակի տեսնում ենք, որ ինչ-որ ռեցեպտներ, որ ժողովրդական միջոցներով բուժել թուտքը կամ այլ աղիքային հիվանդություններ, ինչ-որ հեղուկների միջոցով, բժշկական ինչ-որ դեղաբույսերով, հա, հետաքրքիր է ձեր դիտարկումը որպես մասնագետ, առաջին հերթին պետք է դիմել բժշկի, թե ամեն դեպքում բուսական այդ ժողովրդական միջոցները իրենց առավելությունը, արդյունավետությունը տալիս են։ Տեսեք, հիվանդը երբ է դիմում ինչ-որ մի միջոցի, երբ որ ունենում է առաջի ախտանիշը, գանգատը։ Հիմնականում Հայաստանի Հանրապետության դեպքում, երբ որ դանակը հասնում է ոսկրին։ Այո, մեծ մասամբ դեպքում համամիտ եմ։ Տեսեք, առաջի ախտանիշը հիմնական ամենահաճախ հանդիպող դա արյունն է, արյունային արտադրությունը հետանցքից դեֆեկացիայից առաջ, հետո կամ ընթացքում, ու այսպեսի մի ցավալի փաստ կա, երբ որ առաջին անգամ տեսնում են արյուն, չգիտես խի բոլորի մոտ դա առաջին ասոցացվում է հեմարոյի հետ, թուտքի հետ, եւ ցավոք չեն դիմում բժշկի, դիմում են հալևան, ընկեր, նույնիսկ ապտեկայի աշխատողին ինչ կարելի է օգտագործել, ու սկսում են հակահեմարոիդալ բուժում,
հակա հեմարոիդալ։ Գիտեք, հենց ցավալին այն է, որ ուղիղ օղիքի հետանցքի ուռուցքով հիվանդները, երբ որ մեզ դիմում են, գերակշիռ մասը նախքան մեզ դիմելը ամիսներով, եթե ոչ տարիներով նրանք հեմարոյ են բուժում։ Երբ որ արդեն հասնում է ախիքսիայի, արդեն ասած դանակը հասնում է ոսկորին, նոր են դիմում։ Այսինքն, եթե կա առաջի ախտանիշը, պետք է դիմել պրոկտոլոգի զննման, դիմել պրոկտոլոգի, դիագնոզը թող ախտորոշվի, թող իմանան թուտքեն, դրանից հետո խնդրեմ, համացանցում կան, մի մասը դեղորայքի իհարկե էֆեկտիվ չեն լինում։ Չեն լինում, որտեղ շատ են առնչվում, գալիս են օգտագործած եւ այլ, բայց կան նաեւ էֆեկտիվ միջոցներ նաեւ բուսաբուժության մեջ, դա չեն շղթում, որտեղ մինչև մեր օր հիմա ֆարմակոլոգիան բավական լուրջ մակարդակի վրա է, բավական լուրջ պրեպարատներ, բայց մինչև այդ պրեպարատները, երբ որ դրանք չեն եղել, մարդիկ դիմել են, չէ՞, բուսաբուժության բնական տնական այդ մեթոդներին։ Այո, էֆեկտիվ են, բայց քիչ էֆեկտիվ են դրանք ավելի։ Հիմա պարզապես համեմատական, ասեմ, ապտեկաներում կան դեղորայք, որոնք այդ բուսական տնական միջոցներից 1000 անգամ ավելի էֆեկտիվ են։ Կարելի է դիմել բժշկի, օգտորոշվել, համապատասխան բուժումը ստանալ։ Ինքնաբուժման պետ չի զբաղվել։ Դոկտոր, տեսեք, դուք նշեցիք, որ զրույցի սկզբում, որ պրակտոլոգիական հիվանդությունները ցավոք երիտասարդացման միտում ունեն, այ հետաքրքիր է սննդակարգը, որքանով է ազդում, անդրադառնում, հա, այդ հիվանդությունների երիտասարդացման վրա, որովհետև դուք ձեր խոսքում նաև նշեցիք սննդակարգի հետ կապված խնդիրները։ Կա հստակ սննդակարգ, որոնք որը պահպանելու դեպքում չենք ունենա պրակտոլոգիական, այսպես ասած, խնդիրներ։ Այո, տեսեք, ամենահաճախ հանդիպող, ասեցինք, թուտք, ճակ։ Այո։ Իսկ դրանց առաջացման պատճառները առաջինը նշվում է փորկապություն եւ հակառակը, փորլուծություն։ Հիմնականում փորկապությունը, տեսեք, երբ որ ասում ենք հիվանդները միշտ հարցնում են, բժիշկ ջան, ինձ դիետա, ասում ենք, դա դիետա չի, դա կոչվում է առողջ սնունդ։ Առողջ սննդի իմաստը նա է, տեսեք, որ պետք է աղիքները գործեն, դեֆեկացիայակ դլինի 24-ից ամենաուշը 48 ժամը 1 եւ փափուկ։ Հիմնական խնդիրները առաջանում է 4 դժվար տուալետ գնալուց։ То есть, այսինքն բացատրում ենք, երբ որ ասում ենք ինչ սնվել, հիմնականում այնպիսի սնունդ, որը գերակշռի բջջանյութ, ցելյուլոզա։ Դրանք են՝ միրգ, բանջարեղեն, ջրիկ ճաշեր։ Տեսեք, չենք արգելում խանգարող բաներ, այսինքն կծու, թթու, ալկոհոլ։ Պարզապես պետք է լինի չափավոր, չափավոր։ Հիմա երբ որ ասում ենք փորկապություն, հիմա մի օր դժվար տուալետ գնալուց խնդիր չի առաջանում, հարցը վերաբերում է ռեգուլյար գնալուց։ Ճիշտ սնվելու իմաստը նաև կայանում է դրանում։ Մեկ, երկրորդը, շատ ժամանակ հիվանդները ասում են, հա բժիշկ ջան, այդ նույն բանը ուտում ենք, բայց միևնույնն է, չէ, ճիշտ ուտելը դեռ քիչ է, պետք է նաև ճիշտ ռեժիմային եւ ճիշտ քանակական սնվել։ Այսինքն, եթե օրական 3 անգամ ենք սնվում, առավոտյան նախաճաշ, կեսօրին եւ երեկոյան ընթրիկ, այսպեսի մի բան կա ռուս հայտնի զորավարներից, ասում են, չէ, առավոտյան ընթրիկը արա մենակ, կեսօրին կիսվիր ընկերոջ հետ եւ իսկ առավոտյան նախաճաշ, իսկ երեկոյան ընթրիկը տուր թշնամուտ։ Այսինքն առուցի բաժինը պետք է ուտել, գիտե 70-80%-ը առավոտյան եւ կեսօրին, երեկոյան ընթրիկը պետք է լինի միշտ թեթև։ Իսկ հիմնականում մեր մոտ երևի հակառակն է, չէ՞։ Այո։ Հիմնական սնունդը օգտագործում ենք երեկոյան։ Իսկ դոկտոր, կա բացառվող, հա, սննդամթերք, որը որ բացառվում է առհասարակ պրակտոլոգիական վիրահատություններից հետո, որպեսզի հետագայում խնդիր չառաջանա։ Եվ այս վիրահատությունների մասին խոսեցինք, դոկտոր, եթե ունենում ենք խնդիր պրակտոլոգիական եւ այդ խնդիրը, այսպես ասած, վերածվում է վիրահատության միջոցով, հնարավոր է նույն խնդիրը առաջանա վիրահատությունից հետո։ Այո, տեսեք, ինչ վերաբերվում է հետ վիրահատական ընթացքում, բնականաբար որոշակի սննդատեսակներ կան, որ հանվում են, քանի հետ վիրահատական վերքի լավացում է գնում։ Որոնք են՝ ալկոհոլ, կծու, խորոված, վառած, տապակած, թթու սնունդը, գրգռող սնունդը հանվում է, բայց լավանալուց հետո, երբ որ լիարժեք կազդուրվում է, այդ ամեն ինչը նորից հիվանդը կարող է հանգիստ օգտագործել, բայց պարտադիր շեշտում ենք չափավոր։ Ինչի համար։ Տեսեք, ենթադրենք թուտքա վիրահատվել հիվանդը, բնականաբար ճիշտ վիրահատությունից հետո չի կարող այն կրկնվել, բայց եթե նա շարունակեց 4 տուալետ գնալ, փորկապությունը շարունակվեց, թուտք չէ, ուրիշ խնդիր կարող է առաջանալ հիվանդի մոտ։ Սուրբ ճակ կամ պարապրոքսիտ կարող է ձևավորվել։ Այսինքն, այսպես ասած, կյանքի ապրելակերպը պետք է փոխվի։
ասնի առողջ ապրելակերպի։ Այդ ճիշտ սնունդը միշտ ասում ենք, ոչ թե այս կարճ պերիոդի համար, ժամանակի համար, այլ ընդմիշտ։ Ընդմիշտ։ Այլ ընդմիշտ պետք է օգտագործել ճիշտ սնունդ։ Ինչ վերաբերում է կրկնվելու պարագայով, ցանկացած որոշ կան, այո, ունենք որոշ հիվանդություններ, որոնք կարող են կրկնվել, կարող են կրկնվել։ Նկատի ունեմ կրկնվել եւ կրկին վիրահատական միջոցի դիմել։ Այո։ Այո։ Կարող են ունենք այդպիսի այդ կան հիվանդություններ, դրա համար միշտ հիվանդներին հետ վիրահատական շրջանում արդեն կազդրվելուց հետո բացի նաև ճիշտ սննդից, նաև ոնց ենք անում, կապի մեջ ենք լինում հիվանդի հետ, նշում ենք, եթե մարդ ես, ինչ-որ ախտանիշ կամ ինչ-որ անհանգստացնող բան, պահում պայման նորից այցելեն զննման։ Դոկտոր, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, չենք աղջանը դառնալ դարի հիվանդությանը, այսպես վարակին, հա, COVID-ին։ Մենք գիտենք, որ COVID-ը տևում է 14 օր, սակայն հետևանքները տարբեր օրգանների վրա, հա, իր հետևանքները ունենում է երկարատև, հա։ Այ հետաքրքիր է պրակտոլոգիական հիվանդությունների վրա ինչ հետևանքներ է թողում COVID-ը, քանի որ մենք շատ հաճախ լսում ենք COVID վերապրած մեր հիվանդներից, որ ունենում են աղիքների հետ կապված խնդիրներ, չգիտեմ, եւ մի շարք, մասնավորապես ձեր մասնագիտության հետ կապված պրակտոլոգիական ինչ հետևանքներ է թողում COVID-ը։ Տեսեք, COVID-ը գրեթե ոչ այդպիսի ինչ-որ ասպարես չկա, որ անտարբեր մոտով անցնել բժշկության մեջ։ Միանշանակ ունենում ենք խնդիրներ։ Նախ եւ առաջ կար նաեւ որովայնային ձևը։ Լինում է COVID-ի որովայնային ձևը, որը ուղեկցում է որովայնի ցավերով, լուծ կամ հակառակ փորկապություն։ Հետո COVID-ի բուժման ժամանակ օգտագործվում են դեղորայք, հատկապես ուժեղ հակաբիոտիկներ, որոնք միանշանակ ազդում են աղիքների աշխատանքի վրա։ Տեսեք, հիմնականում շատ են դիմում COVID-ից հետո, հիմնականում ովքեր են դիմում, ովքեր մինչև COVID ունեցել են խնդիր, պրոկտոլոգիական խնդիր, հետանցքի շրջանում, չոր ցավեր, այրոց, արյուն, որը կտրուկ սրանում է հիվանդությունից հետո, կտրուկ սրանում է հիվանդությունից հետո, որովհետև բացի այդ հակաբիոտիկներից նաև օգտագործում են դեղ արյունջրի կասնող պրեպարատներ, մակարդելության վրա ազդող, թեթև հեմարոյ ունեցող հիվանդի մոտ սկսում է արյունահոսություն, ամենաթույլ կետը դա է։ Գրեթե մեծ մասի մոտ լինում է խնդիր, շատ են դիմում COVID-ից հետո հատկապես։ Իսկ այդ խնդիրները տևական ժամանակ է պետք, որպեսզի այդ խնդիրը լուծվի, թե հասնի։ Մի մասը շտկվում է դեղորայքային, իսկ մի մասը գնում է վիրահատություն։ Արդեն երբ որ արդեն սրացած, դանակը ոսկորեն հասած։ Այսինքն հնարավոր է, որ ունենանք պրակտոլոգիական հիվանդություն եւ որը որ չի արտահայտվում մստեղության, բայց COVID-ից հետո այն նշանակ ջրի երես բարձրանա, այո, գլուխը բարձրացնում։ Դոկտոր, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, եթե ունեք խոսք ձեր հիվանդներին, սիրով։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հրավերքի համար, պարզապես հորդորս, խորհուրդս որն է հիվանդներին, եթե ունենում եք ախտանիշներ, դրանք են առաջինը, ասեցինք, արյուն, հետանցքի շրջանում ցավ, մռմռոց, չու անհանգստացնող դիսկոմֆորտ, առաջին հերթին դիմեք բժշկի, դիմեք պրոկտոլոգ, եթե այնպեսի տեղ եք ապրում, որ չկա թեկուզ վիրաբուժի կամ չգիտեմ տեղամասային բժշկի, հիմնականում ճիշտ ախտորոշելու հետագա խնդիրները բարդություններից խուսափելու համար մի զբաղվեք ինքնաբուժմամբ։ Շնորհակալ ենք ձեզ։ Thank you.